Դեռ նախորդ անգամ ծեցի ենթարկած փաստաբանների մասով նախաքննությունը դանդաղում է։ Մինչդեռ Աշոտ Փաշինյանի գործով շատ արագ ավարտվեց, հենց կայծակնային արագությամբ, էլ ողջամիտ ժամկետ, ամեն ինչ, հենց կոնվենցիոն բոլոր են արսենալը իրավունքների, միանգամից դժողի տեսանկյունից անմիջապես պահպանվեց։ Հիմա նույն դժողներն են փաստաբանները, ի՞նչ է փոխվել։ Ինչի՞ չեք պահպանում։ Բավականին երկար ժամանակ է, երբ դեռ Էրեբունու բաժնում տեղի ունեցած այդ բռնությունը, որը ի դեպ փաստաբանները պարբերաբար ստացվում ածեցի են ենթարկվում խոշտանգման, երբ տեսնում են իրենց պաշտպանյալներին են խոշտանգում և դրան միջամտում են։ Սա ի՞նչ է։ Ես ուղղակի ուզում եմ հասկանամ, այդ ոստիկաններին ինչ-որ մեկը ասել է, որ դուք պրոբլեմ չեք ունենալու։